հավանաբար վստահաբար ներկա էիք նիստին, արդյոք նման խիստ որոշում վճիռ ձեզ համար սպասելի էր։ Ճիշտ ասած, դատական ակտին ծանոթ չենք, բարձրագույն դատական խորհրդի որոշման, նախ դրա բացակայության պայմաններում դատողություն անելը այնքան էլ ճիշտ հիմնավոր չեմ համարում, բայց այսպես ասեմ, կարծում եմ փաստեր, որ դատական ակտը ուշ է տրամադրվել կողմերին, բայց իմ կարծիքով դատավորը գուցե իմ տեսանկյունով համոզիչ պատճառաբանություն, պատճառներ է ներկայացրել դատական ակտը ուշ տրամադրելու տեսանկյունով, որոնք պետք է անհրաժեշտ ուրեմն խորությամբ ստուգվեին, գնահատվեին, ԲԴԽ-ն հիմա հանգելա, որ կարծում եմ, որ այդ պատճառաբանությունները, պատճառները այնքան էլ համոզիչ չեն, բայց եթե խոսքը գնում է ընդհանուր դատավորների ծանաբերվածության մասին, ես չեմ կարծում, որ այս տիպի որոշումները նպաստելու են դրան։ Ինչու, օրինակ, կոնկրետ Փիլոսյանի մասով, հիմա տեսեք, դատավորի լիազորությունները դադարեցվեցին, այսինքն կիրառվեց առավել խիստ ներգործության միջոց, հիմա համաչափության տեսանկյունով հարցեր են առաջանում, նախ այդ դատավորի գործերը վերամակագրվելու են, կարծո մի քանի հազար գործ նույնացյանի դատավորները ստանալուց հաստատ լավ վիճակում չեն հայտնվելու, այսինքն էլ ավելի են ծանրաբեռնվել։ Հիմա Փիլոսյանի մասով, գուցե ընդունելի չի դատական ակտը երկու տարվա ընթացքում տրամադրելը, բայց կարծում եմ ԲԴԽ-ի նաև դերը ինչումն է, որ ոչ թե դատավորին պատժել, այլ ճիշտ ուղու վրա դնել է, եթե խախտում կա, իրավախախտում կա, պետք է սկսվի, կարծում եմ, նվազ միջամտության, պատասխանատվության այդ միջոցի կիրառումից։ Հիմա ես չգիտեմ, դատական ակտը կարդանք, միգուցե եւ համոզիչ լինի, թե ինչու են լիազորությունները դադարեցրել, բայց այս ոլորտում, այս պահին, այս ծանրաբեռնվածության պայմաններում, որ բոլոր դատավորներն են ծանրաբեռնված եւ բոլոր դատավորներն են դատական ակտերը ուշացումով տալիս, իմ տեսանկյունով, որպես, չգիտեմ, այդ բնագավառին ծանոթ հանձնավորություն եմ ասում, մի քիչ չեմ կարողանում հասկանալ, թե արդյոք կար անհրաժեշտություն դադարեցնելու տեսանկյունով։ Ու այսքանը երևի կասեմ, առավել կա արդյոք մտա միտք այն մասին, որ սա կարող է քաղաքական լինել այս որոշումը ԲԴԽ-ի, որովհետև ծանրաբեռնվածության մասին պարբերաբար դատավորները խոսում են, դուք էլ ձեր խոսքում ասացիք, որ գրեթե բոլոր դատավորների մոտ, հատկապես քաղաքացիական մասնագիտացմամբ, կա գործերի մեծ կուտակում եւ այդ ուշացումները գրեթե բոլորի մոտ կան։ Այդ դեպքում պիտի որ շատերի առավել շատերի նկատմամբ, հա, միգուցե հարուցվեին այս բարիքները։ Այս քաղաքականը տերմինը չի օգտագործի, տարբերակված մոտեցման մասին է գուցե ակնարկում։ Տեսեք, համատարած բնույթ է գրում, հիմա մի քիչ այդ էլ պետք է ողջամիտ լինի, եթե հարուցող մարմինը բոլորի նկատմամբ է հարուցում, դա մի այլ իրավիճակ է, եթե կոնկրետ առանձին դատավորներ են և դրա տակ ենթատեքստ կա, դա լրիվ այլ իրավիճակի մասին է խոսում, մի քիչ դժվարանում եմ առավել կոնկրետ այդ հարցով կարծիք հայտնել, Փիլոսյանի դաշտում է, տիրույթում է այդ հարցի պատասխանը, բայց չգիտեմ ճիշտ ասած, ինչ դժվարանում եմ ասել, բայց ամենայն դեպս համոզված եմ, որ չկա, երևի եզակյան են դատավորները, որոնք ջամկետների հետ կապված խնդիր չունեն, այսինքն յուրաքանչյուրի նկատմամբ, եթե սա ուղղակի ազդակ է, հա, բոլոր դատավորներին, որ տեսեք, դատական ակտը եթե ուշ է տրամադրվում, ընդհուպ մինչև լիազորությունների դադարեցում կարող է հանգեցնել, կարծում եմ այդ ազդակը հնարավոր է նաև, օրինակ, նվազ միջամտության, ներգործության միջոցների կիրառմամբ, իմ տեսակետը դա է, այսինքն այդ պրևենցիան, պրևենտիվ այդ գործունեությունը հնարավոր է ու երևի ավելի արդյունավետ էր իրականացնել ավելի պատասխանատվության մեղ միջոց կիրառելով, բայց դե ԲԴԽ-ի տիրույթում հիմա թե կթել են, որ այդպես է, կարդանք, կծանոթանանք, մեր համար հետևություններ կանենք, միգուցե մամուլին այսպես մանրամասն չներկայացնենք մեր դատողությունները, բայց ամենայն դեպս նախադեպա որոշումը կարդալու ենք, ծանոթանալու ենք, մանրամասն ուսումնասիրելու ենք, նաև կհետևենք արդյունքներին, չգիտեմ, Փիլոսյանը և պաշտպանական թիմը բողոքելու են, բողոքարկելու են, ՍԴ դիմելու են միջազգային ակցիաներ, թե ոչ,
այլ ընթացքում կերևա։ Պարոն Վարդանյան, իսկ Բարձրագույն դատական խորհրդի կողմից կանխատրամադրվածություն, այսպես ասենք, դուք նկատել եք, որտեղ հենց առաջին նիստի ընթացքում էլ դատավորի ներկայացուցիչը նշել էր, որ ապացույցներ պետք է տրամադրվի եւ այլն, որոնք անհրաժեշտ էին իրենց պաշտպանության իրացման համար։ Սակայն նիստը այդպես էլ չէր հետաձգվել, որոշակի տվյալներ դատավորը իր ելույթում փորձեց, եզրափակիչ ելույթում փորձեց ներկայացնել, բայց դրանք կարող էին եւ չկցվել գործին։ Այս առումով դուք ինչ-որ նման կանխատրամադրված ես նիստերին չեմ մասնակցել, թե առաջին, թե երկրորդ, երկրորդի տեսանյութն եմ ուղղակի տեսել, ուսումնասիրել, մի քիչ դժվար է դրա հետ կապված ինչ-որ դատողություններ անել, բայց կարծում եմ, եթե դատավորը գոնե երկրորդ նիստին մասնակցել է, հնարավորություն ունեցել է իր հակապաստակները ներկայացնելու, նաև ապացույցներ, այդտեղ ինչ-որ կանխատրամադրվածության հետ կապված ընթացքը, դատավարական պրոցեսը, որովից է այդ ակներև խանգարող կամ այդպիսի հանգամանքներ ինձ համենայն դեպս հայտնի չեն։ Ելքի առումով էլ մի քիչ դժվար է դատողություններ անելը, դարձյալ հասիատերը կարծում եմ ես չեմ, պատճաչ հասիատերը դրա։